Բարձրացես դու գտնում եք դիսկրիմինացիա համավայալիքում ու մենք նորից նկարում ենք համբալ այսօր դուրս է եկել Զատիկի Սավիցիա դուրս է եկել Ազարի Սավիցիա ու դուրս են եկել ռանկապներ ու մենք այսօր խոսելու ենք այս ամբողջի մասին ու անելու ենք ռանկապ Ենպես որ գնացինք առաջին խոսենք Զատիկից, հետո Ազարից, նոր անցնենք ռանկապներ։ Ժողովուրդ, ուրեմն ամեն օր բոլորս տալիս է այս ձևի ինչ-որ կապույտ ձյուա տալիս, մենք այդ կապույտ ձևը բացում ենք մի պակ, ըտեղից մեզ կարտա ոսկի ձու, 5-70 պլյուս խաղացող, ես կարզինայի աչոկներից, էներգիա, բուստ, փող ու XV։ Հետո մենք էներգիայով խաղում ենք կամ ես կապույտին խաղում կամ կանաչը կամ կարմիրը։ Ուստ հերթականությունը կարմիրը խաղում ենք հավաքում աչոկներ այս սրահի համար ու մենք ասնելով վերցնում ենք 98 ռեպիչ դեռ չգիտեմ հնարավոր է թե չէ այդ արդեն մյուս վիդեոյում դրա մասին կխոսանք թե հնարավոր է ռեպիչ վերցնել թե չէ կանաչ ձևով նույն ձև անում ենք ու վերջում վերցնում ենք Սավանիերին Ֆրանսիա առաջնությունից այնքը ուստեղ նայեք Այս խաղացողներից ընտրում եք մեկին, այստեղ ես աչկովի վրա այսա որ տալիսա, ընտրում եք դրանով մի խաղացող, ստեղ էլի ընտրում եք այս խաղացող, հետո ընտրում եք, ստեղ որը ուզում եք, ես օրինակ գնացել եմ կապույտը, որ վերցնեմ տոնալիին, Հնարավոր իրագինը մնացածի համեմատ բարձր լինի, համել ես իրան ուզում եմ տնեմ թիմ, տեսնենք ոնց կանենք։ Սեղել վերցում եք ռուտիկերին։ Իսկ այս մասում հավաքում ենք այդ կարզինը աչոկներից ու կարող ենք վերցնել այս խաղացողներից։ Կարող ենք ես 90 պլյուսներին հավաքել, բայց սրանց վերցնելու համար պետք է այս բոլոր խաղացողներին այս ձախի վրա։ Այս սրանց պիտի բոլորին այս 5-ին վերցնեք, որ կարողանաք այդ նույն աչոկները վերցնել սրանցից մեկին։ Բայց դրատեղ կարող եք վերցնել նաև բուստ, փող, 70 պլյուս խաղացող կամ XP։ Ունակ ես կվերցնեմ ավելի շատ բուստ, քան թե այդ խաղացողները թե հնարավոր չլինի։ Տեսնենք թե ոնց կտասավորվի։ Հիմա գնացին խոսենք Ազարի Սաբիդյայից։ Նայք, ամեն օր մեզ տալու է այսենց 3 ռազմինկա ու 2 հատ այսենց խաղ։ Խաղալով վերցնելու ենք այս աչոկներից ու 5 խաղ խաղալով վերցնում ենք 5 հատ Ազարի աչոկ ու Աբիշնի ռանկապի աչոկ։ Ես մեկը հլապաշ չի, դրա մասին հաջորդ վիդեոյում էլի կխոսամ, հիմա եկենք գնանք տեսնենք այս աչոկները որտեղ կարանք ծախսենք և էլի որտեղից կարանք վերցնենք։ Ուրեմն ունենք այս ձևի պատկեր, այս աչոկները ես, հաշերը ես, Ազարի աչոկները, սրանք ծախսում ենք այս տոնածառի վրա, ուստեղ կա Ազարի փոքր եղբայրն է, ես իր կարտաշկան, կարաք հետ կարտաշկան վերցնեք,
Սիրեմ միջնակախվերնա ույնք ուրեմն ես տեղից վերցրեմ ես ապիշնի ռանկապի աչոկները հետո երի վերցնելու եմ այս ռետկի ռանկապի աչոկները ում այս աչոկները մենակ այդ տեղից չեք կարա վերցնեք կարակ այս տեղից է վերցնեք այս սովորական էներգիայով խաղում եք հետո այստեղ ուզելու է ձեզնից 81 պլուս իտալացիների թիմ բոլորը 81 պլուս պիտի լինեն 11 հոգի առում եք ու այսենց խաղալով հասնում եք ստեղ բայց մի հատ բայց կա նայք ստեղ ասում է Զապեցի Հա, ասում եմ մի հատ գոլ պիտի պոլոզաշիտնիկով խփեք, մի գոլ հարձակողով։ Եթե ասեք հարձակողով գոլ խփեք, բայց կիսապաշտպանով չխփեք, այս ժամանակ դուք պարտում եք։ Այստեղ ես խաղացել եմ ու պիտի ես զաշիտնիկով գոլ խփեի։ Չեմ խփել, չի հաշվել, բայց 3-1 կրում եմ մեր։ Ու նորից խփել եմ, զաշիտնիկով ստացվել է։ Հետո ես ամեն ինչը վերջացնելուց հետո այս 81 պլյուս իտալացիներով թիմը տալիս ենք այս բեջի մեջ ու վերցնում ենք այս 20 աչոկը ու այս ազարի 20 աչոկը։ 20 ռանկապի աչոկ, 20 էլ ազարի աչոկ։ Այդ աչոկները դե նոր ցույց տվեցի, որտեղ ենք ծախսում ու վերցում եք այդ ռանկապի աչոկները, բուստը ու տենց։ Հիմա գնանք անենք 3 ռանկապ, որտեղ ես արդեն միջև սկսել արել եմ 8 ռանկապ ու արդեն նայք, ստե ինքը ցույց է տալիս այս տակին։ Թե ռանկապ անելով քանի over հայելի օբշիա հելել թիմի ռեյտինգը ես 8 ռանկապ եմ արել արդեն մի ռեյտինգ հելելա որտեվ 5 ռանկապը դամի օբշիա էլի թիմի օբշինը բարձրում հիմա եկենք անենք 2 ռանկապ ու էլի դառնում այն հին վիդեոն 18-ի վաղը մենք էս քան ռանկապ արել 10 ռանկապ եթե ուզում եք կարող եք նայել այդ վիդեոն հիմա ռանկապ եք անում Սերխիո Ռամոսին ու բոնուչին մեր թիմի ռեյտինգը արդեն 124-ը ու 3 ռեյտինգ ավելիշ լևել եթե հանեմ այդ ժամանակ արդեն 125 կլինի ու շուտով արդեն այդ 125-ը կանեմ ես ուզում եմ բոլորին սարկեմ 100 նոր որ արդեն ամեն ինչ անեմ ռանկապների վրա խորանամ ու սկսեմ թիմի ռեյտինգը ավելի բարձրացնել հիմա եկեք մի բան էլ ցույց տամ նայք օրինակ Զիդանին ասեք ուզում եմ փոխեմ ուրիշ բան եմ ուզում տեղը տնեմ բայց Զիդանի ռանկապը ոչինչ նայում է սկորմը բայց տալիս ենք այս Պերեդաչ ռանկա Զիդանին տալիս ենք ստեղ 10,000 տալիս ենք ու ռանկը փոխանցում է ես մեր ուզած խաղացողին դե ինչ այսօր այսքան շատ շատ էր նյութ է այսօրվա
Հուսով եմ, որ օգտակար տեղեկություններ ստացաք ու հավանեցիք այս նոր սաբիցյանները բանը, և մենք այսքանով ավարտում ենք, իսկ դուք լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին, որ շուտ իմանաք ալիքում վիդեոներ լինելու մասին, և կարող եք նայել նաև հին վիդեոները, իսկ մենք այսքանով ավարտում ենք, հաջողություն.